Ուժեղ կարկուտ է տեղացել Արմավիրի մարզի մի շարք համայնքներում։ Aurranews.am-ը գրում է. Շամը 16:00-ի սահմաններում մոտ 10 րոպե ուժեղ կարկուտ է տեղացել Արմավիրի մարզի մի շարք համայնքներում։ Լուրջ վնաս են կրել նաև Խոյ համայնքի Աղավնատուն, Արագած, Դողս, Ամբերդ, Լեռնամերձ գյուղերի բանջարաբոստանային ցանկատարածությունները, Պտղատու և Խաղողի այգիները, հայտնում է Հետքը։ Պարկտաբեր ամպերն այնքան հզոր են, որ հակակարկտային կայաններն իզուրի չեն եղել ցրել դրանք։ Նշենք, որ այս տարի արդեն մի քանի անգամ կարկուտը վնաս է պատճառել Արմավիրի մարզի գյուղացիական տնտեսություններին։ Կարկուտից վնասներ են կրել նաև Արմավիրի, Բաղրամյան, Մեծամոր համայնքի գյուղերը։ Էրդողանը ճանաչեց Ղարաբաղը հայկական։ Լրագիր.am-ը գրում է. Նա, ով ասում է, ինչ գործ ունենք Սիրիայի, Իրաքի, Ղարաբաղի, Լիբիայի, Բոսնիայի և Երուսաղեմի հետ, գիտակցաբար կամ անգիտակցաբար խոչընդոտում է Թուրքիայի մեծ երթին։ Թուրքիայի ազգային ուսանողական միության 62-րդ ժողովում հայտարարել է Էրդողանը։ Ըստ նրա, Թուրքիայի ուժեղանալուն և բոլոր ուղղություններով իր շահերը պաշտպանելուն համընթաց, նրա նկատմամբ թշնամանքի մակարդակը սկսել է աճել։ Այդպիսով Էրդողանը Արցախը ճանաչում է հայկական, թվարկված երկրները և Երուսաղեմը եղել են Օսմանյան կայսրության մաս, Արցախը ոչ։ Սիրիայում, Արցախում, Լիբիայում, Իրաքում առկա են թուրքական օկուպացիոն զորքեր։ Պատահական չէ, որ Իսրայելի դեմ իր շինծու սպառնալիքները տեղալիս Էրդողանը օրինակ էր բերել Արցախի դեմ ահաբեկչական արշավի արդյունքը։ Հայաստանը խելոքացել է։ Արցախի դեմ ահաբեկչական արշավը և օկուպացիան ոչ միայն Ռուսաստանի, այլև Թուրքիայի և օկուպացիայի կոնսենսուսի մասնակիցների քթերից է գալու և արդեն գալիս է։ Եթե Ադրբեջանը իրեն սխալ պահի, Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը կվերադառնան Իրան, Իրանի ազգային անվտանգության անդամ, Yerevan Times.com-ը գրում է. Իրանի Մահմուդ Ահմադի Բեգաշ ազգային անվտանգության հանձնաժողովի անդամ, եթե թուրքական արկածախնդրությունը շարունակվի և Ադրբեջանի Հանրապետություն իրեն սխալ պահի, Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը կվերադառնան Իրան, Իրանի Իսլամական Հանրապետությունը չի հանդուրժում սիոնիստական ռեժիմի ներկայությունն ու գործունեությունը իր ազգային անվտանգության դեմ և կձեռնարկի այդ ուղղությամբ անդրաժեշտ ցանկացած գործողություն։ Այս մասին Թեհրանում Ադրբեջանի Հանրապետության նոր դեսպանի հետ հանդիպման ժամանակ ասել է Ամիր Աբդոլահյանը։ Նա կրկնել է, որ երկրներն իրավունք ունեն զորավարժություններ անցկացնել իրենց տարածքներում պաշտպանելու իրենց ազգային ինքնիշխանությունը։ Օկուպացված Բերձորում մի քանի ադրբեջանցիներ են պայթել, Yerevan Times.com-ը գրում է։ Օկուպացված Բերձորում Ադրբեջանի երկու քաղաքացի է պայթել ականի վրա։ Ըստ Ադրբեջանի ներքին գործերի նախարարության մամուլի ծառայության Բարդաշրջանային խմբի գլխավոր տեսուչ Ասլան Գիասլիի խոսքով, դեպքը տեղի ունեցել այսօր ժամը 19:00-ի սահմաններում։ Տվյալ տարածքում վերանորոգման և շինարական աշխատանքներով զբաղվող երկու հոգի տարբեր ծանրության վնասվածքներ են ստացել ականի պայթյունի հետևանքով։ Ոստիկանության աշխատակիցներն ու ներքին զորքերի զինծառայողները վիրավորներին անմիջապես տեղափոխել են հիվանդանոց։ Նրանց վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Տուժածներն են Գամիդով Էսլավար Սովետ օղլուն և Գասանով Սաբուհի Թելման օղլուն։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ կարիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Ջան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը, Yerevan Times.com-ը գրում է։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին,
կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Երևան Թայմս.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելի վաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախոպը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցություններ Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել հաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչը նա բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽ Մշտական անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽ-ում նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽ-ում քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանի։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը և ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է՝ պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով։ Սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը և խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան և պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու, արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույն է ոչ մի երկ և այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին և այլն։ Նպատակը պարզ է և բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտք, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն, մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու և միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են, և ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականությանը և իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները, հրապարակ կետեմը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. «Բավականին հուզիչ էին և Փաշինյանի, և Միրզոյանի ելույթները Աստանայում»։ Մանավանդ հայ գերիների
և անհետ կորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների և անհետ կորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես։ Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ։ Բայց արի ու տես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք, մաքուր են աշխատել, թե ինչ-որ տհաս հրաման է տվել։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք։ Իդեպ, ինչ եղան Ջերմուկում շրջափակված ազերիները, ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու և դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք և մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը, Էմանուել Մակրոնի հայտարարությանը, Armblog Info.net-ում գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քառակողմ հանդիպում անցկացնել, այդ թվում Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի և Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երակոմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում, և մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում և Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիչ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ, դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական և համաշխարհային հանրությանը։ Նա նաև տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ, այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կորեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։